Ne možná, pak už jsme konkrétně říká, kam končíš, tady je možná, pak by to mohli vypytat. Kam vátám, kde jsem, kde kče. Borivice... Որևիցե արտարոց բան տեղի չի ունեցա, բացի այն բանից, որը որ ազգային ժողովի նախագահան հայտարարեց, այսինքն հեղինակը հետ է կանչել, իմ գործընկեր Վլադիմիր Վարդանյանը բացատրեց, որ հետ կանչման պատճառ կարող է հանդիսանալ սկսած ստորակետից վերջացած Որևիցե բար փոխելուց, եւ նոր խորհրդի նիստը քննարկելու է նոր նախաձեռնություն, եւ եկեք հասկանանք, որ եթե ազգային ժողովի նիստը չեղարկվել է, դա նշանակում է, որ այն օրակարգը, որը որ մենք հաստատել ենք, այլևս գոյություն չունի եւ օրակարգ է բերվելու նոր հարց։ Սա է ամբողջ ճշմարտությունը։ Կներեք, չհասկացեն չեք ասում։ Լսեք, Արմեն Վարդանյանը ամեն դեպքում շեշտ ասեցի արդեն, ամբողջ օրակարգը, որը որ խորհրդը ազգային ժողովի հաստատել է, ինքը դուրս է եկել, որովհետեւ եթե ինքը դուր, այսինքն կար օրենսդրական կա նախաձեռնություն, ինքը դուրս է եկել դրա համար ազգային ժողովի նիստը չի կայացել։ Հիմա ի՞նչ նոր բան կլինի, ես դրա մասին չգիտեմ, որովհետեւ եթե ես իմանա, հիմա խորհրդի նիստը կհրավիրվի, խորհրդի նիստի հետո բոլորը կիմանան, թե ինչի մասին է խոսքը։ Հովակն Հովակյան առհասարակ մտեց, որ շրջանառությունից հանել է, ինչու դա քաղաքական որոշում էր, անհամաձայնություն կար ներսում կմեկնաբանեն։ Չէ, որևիցե անհամաձայնություն չկա, կարող եմ ասել, որ բոլոր գործողությունները ես նաև ժորդ, ես խնդրում եմ հարգելի օպերատորներ, իմ հետ հավասար խնդրում եմ մի խոսեք, ես ոչ իմ ձայնն եմ լսում, ոչ լրագրողների, շնորհակալություն։ Որևիցե անհամաձայնություն, որևիցե ես տեսել եմ նաև համացանցում խոսք է գնում, չգիտեմ, 37-ը ստորագրեց, այն 38-րդը չստորագրեց, ուրեմն եթե պետք կլինի 88-ս է կստորագրենք, եւ 88-ից բոլորիս մոտ նույն կարծիքն է, որ ճգնաժամը լուծվելու է եւ որևիցե գաղտնիք չկա, որ սա արվում է այդ ճգնաժամը լուծելու համար, եւ ինչպես ասվել է, շատ շուտով այդ ճգնաժամը լուծվելու է։ Մենք ունեցել ենք, այսպես ասած, հեղափոխության տարբեր փուլեր, հա, կախված այն իրավիճակից, այն այսպես ասած չակերտավոր քաղաքական հակառակորդից, հեսա կվերադառնամ, եթե եթե եղելա, որ չպատասխանեմ, կվերադառնամ դրան։ Այն իրավիճակից, որը որ եղելա, մենք ընտրել ենք տարբեր մարտավարություններ։ Նայած ժամանակ, նայած պահի, որոշել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հրավիրել ազգային ժողովի մոտ, որոշել ենք փողոցներ փակել, հիմա որոշել ենք այս ձևով, որոշել ենք ձեռ մեկնել համանդրական դատարանի դատավորներին, հիմա այս ձևով նույնպես այո քաղաքական որոշում է կայացվել, եւ համանդրական դատարանում առկա ճգնաժամը, եւ ընդհանուր առմամբ ես ուզում եմ շեշտեմ, դատական համակարգում առկա ճգնաժամը լուծում է ստանալու որպես մի վերջին, այսպես ասած, բաստիոն, որը որ մնացել է հին Հայաստանից։ Ինչու հետ կանչվեց, կներեք, հա, ինչու հետ կանչվեց, դա չեք ասում։ Կրկնում եմ, կբերվի նոր նախագիծ, որովհետև գտնում ենք, որ միգուցե սենց ավելի ճիշտ կլինի, կբերենք նոր նախագիծ եւ հետեւանքները կտենանք, թե ինչու հետ կանչվեց, ես ձեզ հստակ հիմա չեմ ասել։ Ես չէ, ամբողջության որևիցե բան չկա, կա մարտավարություն, սա մարտավարություն է, դուք տեսնում եք տարբեր քաղաքական գործիչներ, ինչպես նույնիսկ կուսակցություններ, մեկը հայտարարություն է անում, մեկը հայտարարում է, որ համանդրական կարգն է տապալվելու, այն մյուսը ասում է, եկեք մի sense բան անենք, սա մարտավարություն է, որևիցե ամբողջության մասին, վերջացնեմ, հա, վերջացնեմ հարցի հանգուցալուծմանը, կարո՞ղ եք գուշակել, ինչպես կարծում եմ կարող եք, որևիցե ամբողջության խնդիր չկա, մարտավարությունը ինչպես ի սկզբանե որոշվել է, այնպես էլ արվել է եւ արվելու է միջև վերջ։ Պարոն Սիմոնյան, այդ մամ Արփյանի խոսքերին կխնդրեի արձագանքի, քիչ առաջ ասած 2 օրում 3 խորհրդի նիստ են անցկացնում, իշխանությունն այս գործընթացով ինքնին ոտքին է կրակում եւ ասում են Հերայր Թովմասյան հերացիր չի հեռանում չարժել, որպեսզի նման գործընթաց նախաձեռնեն։ Ես մշտապես զարմացել եմ, թե պարոն Մարուկյանը լինելով այդպիսի փորձառու պատգամավոր, ինչու է այդքան հաճախ էմոցիաներին տրվում։ Ձերքերով թափարում, չգիտեմ, խառնվում իրար, գորգորում, Հրայր Թովմասյանի հետ է խոսում տեսախցիկների միջոցով, ավելի հանդարտ, պարոն Մարուկյան, Հրայր Թովմասյանը ձեզ մնացած բոլոր ձևերով էլ է լսում։
ավելի հանդարտ է պետք լինել եւ քաղաքական առումով քաղաքական կլասիկ գործիչները այդքան չեն շտապում հարցազրույցներ շարայելում, խոսում համադրական կարգի տապալման մասին եւ այլ եւ այլ։ Եթե կարիք լինի շարունակությունը ազգային ժողովի ամբյոնից եւ այստեղ կասեմ, բայց հիմա կարծում եմ դրա կարիքը չկա, կրկնում եմ, պետք չի շտապել եւ հետեւություններ անել առանց իմանալու թե ինչ է կատարվում։